Ցայք հեռուստաընկերության եթերում Մեդինֆոյի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Այսօր տաղավարում հյուրընկալել են Գյումրի բժշկական կենտրոնի տնօրեն Արմեն Իսահակյանին։ Բարև ձեզ բժիշկ։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ մեր հրավերը չմերժեցիք։ Դե մենք պարտադիր ամեն տարի ցայգի հետ ամփոփում ենք, դա կարևոր է։ Ամփոփելով 2025 թվականը կուզենայի նախ խոսեինք ընդհանուր առմամբ բժշկական կենտրոնի ձեռքբերումների մասին։ 25 թվականի ձեռքբերումներից ամենաերևի կարևորագույնը կարող եմ սկսել նրանից, որ մենք կարողացանք պետական ծրագիր իրականացնել, որը առաջինը մարզերում եւս ինչպես շատ ծրագրեր արել է Գյումրին, Գյումրի բժշկական կենտրոնի մանկաբարձակլինիկալոգիական բաժանմունքով հիմնվեց ուրեմն մեր վերարտադրողական առողջության այդ կաբինետը, որը կարողացավ աշխատել եւ ունենալ արդյունքներ եւ ուրախությամբ կարող եմ ասել, որ արհեստական սերմնավորման հետևանքով մենք ունեցանք հեղիներ, իսկ հեղիներից մեկը նաեւ ցնտաբերեց։ Խոսքը անպտղության հաղթահարման ծրագրի մասին։ Հաղթահարման ծրագիրը, որը առողջապահության նախարարության կառավարության ծրագիր էր մարզերում զարգացնելու եւ առաջինը դա իրականացրել է որպես պիլոտ ծրագիր Գյումրի բժշկական կենտրոնը իր մանկաբարձակ գինեկոլոգիական բաժանմունքում։ Ստեղծվել է առանցին հարմարեցված բոլոր հնարավորություններով բաժանմունք, որը նաև սպասարկում է, ասեմ ձեզ, որ ոչ միայն Շիրակի մարզի, այլ հարակից մարզերի բնակչությանն էլ։ Եվ արդեն տվել է այս տարվա մեջ իր առաջին պտուղը։ Մենք ունեցանք մի ժամանակ առաջ առաջի ցնտաբերությունը։ Անդրադառնալով մյուս բաժանմունքներին, թերևս կաթվածի եւ նյարդաբանության բաժանմունքը եւս ունի ձեռքբերումներ այս տարի։ Կաթվածի եւ նյարդաբանության բաժանմունքը շատ լավ զարգանում է, ասեմ, որ այն սկիզբը, որը տրվել է շարունակական զարգացման ընթացքում, նա ունեցավ նաեւ գործընկերներ Լոռու մարզում, Լոռի մարզի հիվանդանոցի հետ մենք կարողացանք իրականացնել նաեւ այդ ծրագիրը։ Նույնիսկ կարող եմ ասել, որ շատ հետաքրքիր ծրագիր է, վերջերս մենք պայմանագիր կնքեցինք Սյունիքում, որ կարող ենք Սյունիքի ԿՏ հետազոտությունները մեր բաժանմունքի բժիշկների եւ մեր բաժանմունքի ԿՏ ռադիոլոգների միջոցով իրականացնել եւ օգնել մեր գործընկերներուն նաեւ այնտեղ։ Բաժանմունքը արեց մի քայլ կարևոր գիտաժողովներ, որը ուղղված էր ինսուլտի ծրագրի հետ կապված, հենց ինսուլտի օրվա հետ կապված միջազգային, երբ ունեցանք լավ գիտաժողով, որին մասնակցեցին նաև հեռահար մեր գործընկերները տարբեր երկրներից, իսկ ամենակարևոր ձեռքբերումը նաև համարում եմ մեր մարզի եւ հարակից մարզի շտաբօգնության բժիշկների հետ մեր մոտ գիտաժողովը, որը շատ կարևոր էր եւ ընդհանրապես շտաբօգնության աշխատանքը մեր ինսուլտի եւ մյուս բոլոր հիվանդների անհետացկելի ծրագրերի մեջ այն խոսույթը, որ մենք միշտ ասում ենք, որ ընդունարանը առաջինը հիվանդ է ընդունում, մեր հիվանդ ընդունելը սկսվում է դեռևս շտաբօգնության բժշկի առաջի հիվանդի հետ հանդիպումից եւ մենք անմիջապես կապ ենք պահում, շատ լավ աշխատում է այդ օղակը, երբ որ շտաբօգնությունը հիվանդից ինֆորմացիան արդեն տեղափոխում է Գյումրի բժշկական կենտրոնի ընդունարան եւ ընդունարանը պատրաստ սպասում է հիվանդի գալը ու դա փոփոխել է էական ուրեմն եւ արագության եւ որակական փոփոխություն կա ու դա նորից զարգանում է։ Մենք քննարկել ենք նաեւ տեսնենք ինչով կարող ենք էլ ավելին շփվենք ու ավելի խորացնենք այդ շփումը։ Ամենայն դեպս վերջի գիտաժողովը մեր կաթվածի ծրագրի հետ կապված, դա Լոռու մարզի շտաբօգնության կայաններն էին, դա մեր Արագածոտնի մարզի Թալինի մասնաճյուղում, որտեղ գտնվող շտաբօգնության բժիշկներն էին, ովքեր ներկա էին եւ այդ կարելի ասել հեռավորությունը, որը հնարավորություն է տալիս ավելի արագ հասցնել, քան մայրաքաղաք մեր պացիենտներին, հիվանդներին, բուժառուներին, դա իրականացրեցինք իրենց հետ համատեղ եւ ունեցանք լավ արդյունք։ Շատ կարևոր է նաեւ այդ քննարկման ժամանակ, որ մենք կարողանում ենք ծանոթանալ անմիջական կապի մեջ են բժիշկները միմյանց ճանաչելով, դա մենք առաջինը զգացինք, երբ որ առողջապահության նախարարությունը
կազմակերպեց այդ տիպի այցելություններ, որ մենք անում ենք մարզերում, երբ որ ամբողջ մարզային առողջապահական բոլոր հիմնարկների ղեկավարները հավաքվում են ամեն ամիս կամ 2 ամիսը մեկ որևէ մի մարզում, մենք եղել ենք Վայքում, եղել ենք Մեղրի, Ղապան եւ գիտեք Գյումրիում մեծ միջոցառում կար բուժաշխատողներն նշվել եւ այդտեղ էլ մենք հանդիպումներ ենք ունեցա, այդ ծանոթանալը, շփվելը եւ շատ հարցերի լուծումները այդպիսի հանդիպումներում ստացվում է ավելի դրական եւ շատ կարեւորում է մեզ։ Դրանք իրականում ձեռքբերումներ են, այդ գիտաժողովները գիտեք, եթե կա մարդ, բժիշկ, քույր, այնտեղ ինչ որ սպասարկող պերսոնալ, բայց շփում չկա, կապեր չկա, նույն այդ սարքավորումներն ու նույն այդ հարաբերությունները ավելի բարդ են ընթանում։ Մենք ունենք այսօր ավելի ճկուն աշխատանք հենց ի շնորհիվ մեր այս հարաբերությունների, այդ գիտաժողովների, այդ կապերի։ Եվ ձեր խոսքում նշեցիք այդ շնորհակալություն բժիշկ խորագիրը կրող միջոցառումը, որը անցկացվեց Գյումրիում, ինքը բավականին ոգևորող նշանակություն ունեցավ բժիշկների շրջանում։ Միանշանակ բժիշկը նախ զգաց, որ ինքը գնահատված է, նախ ուշադրությունը եւ այդ հետագա մեր հանդիպումները, քննարկումները այս վերջերս էլի նախարարությունում մեծ քննարկում կար, որը տեղիներ, ուրեմն մորումանգան ոնց որ հետ կապված քննարկումները նեղ մասնագետների պակասը մարզերում, մեր մարզերի իրականացվող ծրագրերի մեջ ինչ հնարավոր է փոփոխություն, ֆինանսական մեծ փոփոխություն է եղել մեր մանկական ծառայությունների քննած է եղել վիրաբուժական բաժանմունքների, ռեանիմացիոն բաժանմունքների, որը կնպաստի նաև եւ հնարավորությունը սարքավորումների ձեռքբերման եւ աշխատավարձների փոփոխության, որի հետևանքով կունենանք ավելի շուտ ասեմ, որ կփոփոխվի ավելի օրինակ ռեանիմացիոն բաժանմունքում, վերակենդանացման բաժանմունքում, եթե նախկինում 5-6 հիվանդի համար մեկ քույր էր տրամադրում, այսօր կարող է 2-3 հիվանդի համար արդեն մի քույր լինի եւ ծանր հիվանդների համար ընդդուք մինչեւ մեկ քույր մնա, որը հսկի հետագայում։ Եվ դա իհարկե կբերի այդ աշխատանքների ավելի որակյալ, ավելի լավ մոդեցումների, որոնք եւ քննարկվում են առողջապահության նախարարության հետ, գիտեք, բժշկական կենտրոնը անցել է ամբողջությամբ ենթակայության տակ, կապը գնում է հենց այդ մեթոդական ցուցումներով, մշտապես կապով, ասեմ ձեզ, որ դա որևէ խնդիր առաջացրեց գործունեության մեջ։ Գործունեության մեջ, գիտեք, մի քիչ որ ասում են Երևան քաղաքը հեռու է, բայց ոնց որ մեր բախտից է ճանապարհը սարքել են շատ լավ, մենք արագ հասնում ենք, դյուրացվեց, այո։ Բայց այդ նաև ճանապարհը օգնեց, որ Երևանի մեր գործընկերները ավելի շատ մարզ այցելեն եւ տեղում տեսնեն ու տեղում պատկերացում այդ քննարկման այն ինչ որ իրականացվում է հետո թղթային տարբերակով չլինի, որ իրենց կաբինետներում որոշում կայացվի այլ տեղում շատ հետևողական ու մենք ունենում ենք տարեկան շատ է 25 թիվը կարող եմ ամփոփեմ շատ այցեր նախարարի, վարչապետի, մագարտակի մենք ունեցել ենք բժշկական կենտրոնը ու ել չեմ ասում տեղակալների ամեն օրվա ռեժիմով հետները աշխատանքի, բայց նաև ասեմ, որ մեր կապը մարզբեդարանի հետ չի ընդհատված, քանի որ մենք լավ ծրագրեր ենք անում նաև մեր առաջնային օղակի հետ, ուղղակի ցուցումով մեր իմ խնդրանքով նաև մասնագից են տարել մեր փոխտնօրենները, բաժանմունքի վարիչները հետ այցելություն են անում առաջնային ուրեմն մեր հիմնարկները պոլիկլինիկան ծառայության հետ համատեղ մեր առողջապահության վարչության մարզբեդարանի գիտությամբ իրականացնում են հնարավորինս փոփոխություններ իրազեկման, նաև իրար հետ արագ արձագանքման եւ կարողանան օգնեն, որ բնակիչը համենայն դեպս ավելի քիչ մնա ոնց որ իր մենյակությունը չզգա, էլի մենք արագ ստանանք
հետադարձ կապը։ Փոխգործակցության շնորհիվ բուժարուն շահի։ Շահում է, շատ է փոփոխվել այդ առումով, որ այս սկսած ուղեգրերի էլեկտրոնային տարբերակը ներդրվել այս տարի այդ ձեռքբերումներից էր նաև այդ տեղատոմսերի էլեկտրոնային ներդրումը բոլոր այդ էպիկրիզների այդ ուղեգրման եղանակը, այսինքն էլեկտրոնային առողջապահությունը էլի թիվ 1 ուշադրության կենտրոնում է մեր նախարարության, որը զարգանում է։ Կարող է լինել մի քիչ տարբեր ժամանակներում պարտություններ, խնդիրներ, բայց դա սկսած գործ է, ես լավ ծանոթ եմ, երբ որ զրոյից գործ է սկսում, ինչ հնարավորություն պարտություններ է լինում, բայց տարիներ անց մենք ունենում ենք շատ հավասարակշռված, շատ հանգիստ ու դա ճիշտ ճանապարհն է, այդ երբ որ հիվանդը գալիս է բուժարուն հիվանդանոցում, տեղ չշարժվելով կարող է իր ուղեգիրը մեկից մեկ բացենք, այդ թղթային տարբերակը չկա կամ կնում է հետադարձ ուրեմն բուժարուն արդեն իր պոլիկլինիկայում, իր էպիկրիզը, բոլորը այլևս քաշքշուկների մեջ չի մնում եւ դա շատ կարևոր է, այսօր թիվ 1 խնդիրն է, մենք նաև հիվանդանոցում ներդրել ենք այդ հերթագրման սարքերը, որոնք թույլ են տալիս ներս մուտք անելու բժշկական կենտրոն, կդրոնը վերցնել, հերթագրվել, այն ավելնորդ խոսակցությունները չլինի, իրանք իրենց հերթին, իրենց ժամին ընդունվեն բժիշկների կողմ, դա դրանք օր-օրի դեպի լավը տանող ծրագրեր են։ Իհարկե կան շատ պարտություններ, նաև այդ ընթացքում լինում են տարբեր մուտքերից, փորձում են անցնեն, մտնեն, նաև հիվանդատերերը իրենց վերապահում են իրավունք, որ խախտեն բոլոր այդ ռեժիմները, դա ընդունված նաև Գյումրիում գիտեք ծանոթ բարեկամ ընկեր զանգեն, փորձեն, գիշերվա կեսին կարող է զանգեն, խնդրեն, որ մտնեն հիվանդ տեսնեն, իմաստը որը չկա ընդհանրապես։ Ես գտնում եմ, որ այսօրվա բժշկության մեջ ընդհանրապես այդ գործոնը պետք է վերանա, քանի որ հստակ կա ցուցումներ, հստակ կա պրոտոկոլ, այդ պրոտոկոլով բուժում, ու այդ հիվանդին ինչքան հանգիստ թողնեն, ինչքան քիչ մարդ այցելի որը մեկ անգամ բավարար է, որ հարազատները կան եւ դա։ Շարունակելով խոսել վերազինումներից, Բժիշկ Իսահակյան, տեղյակ եք նաեւ, որ լաբորատորիան եւս վերազինվել էր այս տարվա ընթացքում։ Այո, լաբորատորիան, եթե հիշում եք, տարեվերջին անցած տարի մենք խոսում էինք, որ Գյումրի բժշկական կենտրոնը համալրի իր լաբորատոր հնարավորությունները ընդլայնելով եւ լավագույն կարելի է ասել այսօր հանրապետությունում սարքերից մեկը տեղադրվել է Գյումրի բժշկական կենտրոն, որը լաբորատոր մասում, որտեղ կարելի է ասել, որ մարդկային գործոնը գրեթե նվազեցրել է մինիմումի եւ դա ավտոմատ լաբորատոր սարք է, որը թանկարժեք ուրեմն լաբորատոր նյութերով աշխատող եւ բավականին այն ամենաբարդ ոնց որ հետազոտությունները անում է ավտոմատ եւ տալիս է պատասխան, որը համապատասխանում է մեր մայրաքաղաքի բոլոր սեփական թանկարժեք լաբորատորիաներում ունեցած լաբորատոր սարքերին եւ այդ հնարավորությունը մեզ թույլ է տալիս նաեւ համագործակցել մեր քաղաքում եւ մեր առողջապահության վարչության հետ մարզպետարանի մենք քննարկում ենք ու նախարարության հետ ծրագիր, որ կարողանանք օգնել նաև լաբորատորիաներին մեր ուրեմն պոլիկլինիկական առաջնային օղակի ցանցին, որ իրականացնելով այդ հետազոտությունները մենք կարողանանք անվճար հսկվող մեր բուժարուներին ամբողջությամբ այդ թանկարժեք հետազոտությունները տրամադրել անվճար։ Դա միանշանակ հնարավոր է, մեր ուղղությունը կլինի 26 թվականին այդ ուղղությունը եւ դա հասանելի կդառնա շատ մոտ ժամանակներում կամաց բոլոր ինձ թվում է առաջնային օղակները ցանկություն հայտնեն, քանի որ այդ սարքը ինքնիրեն հնարավորություն ունի շատ մեծ քանակի հետազոտություններ անել ու նպատակային չի լինի այդ փոքր հիմնարկները, որ ունենան ավելի վատ սարքավորումներ, քան այն ամենալավը, էլի, ու առավել եւս գումարը պետպատվերի գումարին համարժեք կլինի, իրենք պետության կողմից կֆինանսավորվի, գիտեք,
բուժարումները այդտեղ ֆինանսական խնդիր չեն ունենա։ Կմնա մենակ վճարովի, ոչ պոլիկլինիկան կամ ոչ այն կարգային հիվանդներին, ովքեր վճարովին կարողանան դիմեն եւ գնային մեր առաջարկը կլինի ավելի ցածր, քան այլ լաբորատորիաներում ամենացածրը կլինի մարզում։ Բժիշկ Իսահակյան, տեսեք, արդեն տևական ժամանակ է տարբեր բուժհաստատություններ, երբ միավորվեցին Գյումրի բժշկական կենտրոնին, ոմանք դժգոհեցին, ոմանք ողջունեցին, ի վերջո սա ինչ տվեց եւ այդ հաստատություններին եւ ընդհանուր առմամբ Գյումրի բժշկական կենտրոնին։ Ես ձեզ ասեմ, տեսեք, նույն Գյումրի բժշկական կենտրոնից սկսեմ ինչ տվեց, նույն իրենց էլ, որը համատեղ է, օրինակ եմ բերում նույն այդ լաբորատոր հետազոտության։ Ընդհանրենք մենք գնում ենք լաբորատոր այդ հետազոտության նյութը 100,000 դրամի մեկ տուփը։ Դա անում է 100 հետազոտություն։ Գյումրի բժշկական կենտրոնը առանցին իր հետազոտությունների համար կարիք ուներ 20 հատի։ Ինքնարժեքը դառնում էր 4,000-5,000 դրամ։ 5,000 դրամի պարագայում մենք պետպատվերի գումարը իրականացնել հնարավորություն չունենք, քանի որ պետպատվերը մեզ առաջարկում էր ընդդենք 1,500 դրամ։ Հա, այդպես հնարավորություն չունենք։ Երբ որ մենք միավորվեցինք, սկսենք անել 80 հետազոտություն, գինը դառավ արդեն համապատասխան պետպատվերի գնից ավելի էժան եւ դառավ էֆեկտիվ թե մեր, թե այդ հիմնարկին, ով միավորվել է։ Բոլոր պարագաներում այդպես է եղել։ Սկսած այն լվացկատնից, հա, օգտագործվող սարքավորումների մեջ օգտագործվող նյութերի քանակից, որ եղել է ավելի հստակ օպտիմալ օգտագործում է եղել, վերջացրած անցնեմ ավելի բուժական թեմաներին, երբ որ երկու ծննդատուն, մեկը ուներ 18 ծնունդ, մեկը 14 ծնունդ, այդ 32 ծնունդով միավորման էտապում այս բայդրությամբ մենք ունենք մոտ 100 ծննդաբերություն։ Դա փաստ է, դա թվեր են, որոնք հնարավոր չէ առնել, դա աշխատավարձների ու նաև պետեկամուտների պարտքերն է, որը միացվող հիվանդանոցներին մենք փակել ենք, հա, մեծ գումարների մասին է խոսքը, մոտ 4 վերջի միավորված հիվանդանոցներին մոտ 350 միլիոնի մասին է խոսքը, դա այնպես թվեր չեն, այլ հստակ թվեր են, որոնք ֆիքսված են աշխատավարձի պարտ, պետեկամուտների պարտ, եւ դրանք այսօր մենք կարողացել ենք, ես այս պահին փաստում եմ, որ առողջապահության նախարարության մեր գործընկերների հետ աշխատանքի հետևանքով, օպտիմալացում իրականացնելու հետևանքով մենք այսօր չունենք աշխատավարձի պարտ, չունենք պետեկամուտների հետ կապված պարտ, լույս, ջուր, գազ եւ միայն մատակարարների հետ ընթացիկ մեր աշխատանքն է, որը ավելի կբարելավի հաջորդ տարում։ Մյուսը անցնեմ կարևորագույն էլի թեմային մոնոպրոֆիլ մանկական հիվանդանոցը, որը չուներ MRT, որը չուներ ԿՏ, որը չուներ լիքը մասնագետներ, որոնց կարիքը ունենում էր եւ պարտություններով պետք է ուղարկեր ու նաեւ միավորման ընթացքում իրենց տեղերի բազան է շատ ցածր եղել, երբ որ մենք միավորվել ենք, մենք կարողացել ենք մանկական բաժանմունքը ամբողջությամբ ապահովել, այսօր կարող եմ ասեմ, որ իրենք տեղերի խնդիր չունեն։ Դա այդ կարևորագույն ու գնահատված նաև բժշկական հանրույթի կողմից փաստեր են, որոնք այդպես անտեսանելի են, բայց մենք փաստացի գիտենք դրանք։ Եվ նաև մի շարք հետազոտություններ, որոնք ներկայում անցնում են հետազոտությունները, որոնք բարդ հետազոտություններ էին եւ դրանք իհարկե մենք կարողացել ենք նաև ապահովել ավելի մատչելի, ավելի հեշտ ու ավելի հնարավորինս արագ։ Դրանք խնդիրներ չեն առաջացրել, ամենադժվարամատչելի սրտի հետազոտությունները, սրտի հետ կապված նաև մենք կարողացել ենք բոլոր մանկական բաժանմունքի համար ձեռք բերել եւ տրամադրել բոլոր հնարավոր պայմանները, որ կարողանան հետազոտեն իրենք մեր լաբորատորիաներում։ Դա փաստ է եւ իրենք դա շատ լավ գիտեն։ Նույն բժիշկները, թե ինչպես են աշխատել նախկինում եւ ինչ հնարավորություն ունեն աշխատելու այսօր։ Մյուսը պայմանները շենքային միավորման ընթացքում, երբ որ մենք կարողացանք ծննդատները միավորել,
մենք կարողացանք ավելի հիվանդներին ապահովել ավելի բարվոք հնարավորինս ուրեմն հիվանդասենյակներով եւ մանկական նույն բաժանմունքը, որը ընդլայնվեց, ավստրիական մանկական բաժանմունքում այսօր հիվանդասենյակների խնդիր ընդհանրապես չկա, այլ շատ լավ ընդարձակ եւ լավ պայմաններում գիտեք ունենում են։ Նույն պայմանը մենք բարելավեցինք միավորումից հետո ինֆեկցիոն հիվանդանոցի որպես բաժանմունք, իսկ հետագայում մենք նաև նախարարությանը դիմել ենք, որ առանցին մասնաշենք փոքր ունենալու, բայց ելի այս պայն առանձնացված բաժանմունքը ինքը համապատասխանում է բոլոր իր ավելի լավ պայմաններին, քանց նախկինում այդ շենքային պայմանների մասին է խոսքը, երբ որ ընդանուր մի հատ մեծ շենքի մեջ 1-2 տուալետների մասին էր խոսքը գնում, որ այստեղ ամեն մեկը առանցին բոքսի պես ամեն հնարավորություն ունի։ Այսինքն միայն դրական տեղաշարժ է նկատվում։ Միանշանակ դրական է ու այդ տեղաշարժը էլի ավելի դրական կլինի հաջորդ տարվա, ուրեմն գիտեք, ծրագրերից մեկն է մեր ծննդատան նոր շենքի կառուցումը, որը սկսվել է եւ հաջորդ տարի երևի հունիս-հուլիսի նախնական ավարտ կլինի, արդեն տանիքը փակել են եւ ներքին հարդարման աշխատանքներ են սկսել։ Այնպես որ դա կդա մի հատ մեծ հնարավորություն ունենալ Գյումրիում վերջապես երկրաշարժից հետո այսքան տարի անց առանցին ծննդատուն, որը ոչ թե հարմարեցված շենք է, ոնց որ մեր գործող ծննդատունը կամ բաժանմունք, որը նախկինում գործել է, այլ Գյումրին կունենա առանցին ծննդատուն իր բոլոր միջազգային չափորոշիչներին պատասխան ու համապատասխան ուրեմն ծննդատուն կլինի, ասեմ ձեզ, որ առողջապահության նախարարության ստորաբաժանումները մինիմում ես գիտեմ, որ մի 20 անգամ այցելել են, նայել են շինարարության որոշ մասից դատարեցրած տեղափոխված նաև որոշ գործառույթներ իրականացրել են, նորից քանդել են տվել, նորից այդ ալիկաբոնդը որոշվել է, որ ամբողջությամբ սալիկապադեն ու բավականին գեղեցիկ ինքը տեսք ունենա, հրաշք կառույց կլինի, որը իրականում համապատասխանի, որ մեր մայրերը, որոնք մայրանան կան այդտեղ ու ընդհանրապես ծառայությունները այդտեղ կտեղակայվեն, սկսած այդ նաև անպտղության ծրագիրը ամբողջությամբ այդտեղ կտեղակայվի ու կունենա շատ լավ պայմաններ։ Ուզում եմ խոսենք մի փոքր նաև առաջիկա անելիքների մասին, այդ թվում նաև բժշկական ապահովագրությունը, գործընթացը ինչպես է ընթանալու։ Բարդ գործընթաց է։ Տարիներ շարունակ շատերը խոսել են այդ գործընթացի մասին եւ 2038 թվականից խոսակցությունը այդ ապահովագրության, որ վերջնական մեր առողջապահության կարևորագույն ոնց որ գործառույթը պիտի լինի այդ ապահովագրությունը ու ոնց որ թե 18 թվականին պետք է այդ հարցը վերջնական լուծում ստանար, բայց շատ անգամ խոսացվել է, պարտություններ են եղել եւ նաեւ շատ ոնց որ չեն փորձել այդ բարդ գործընթացը սկսել։ Ես շատ ուրախ եմ, որ այս թիմը կարողացել է վերցնի այդ պատասխանատվությունը ու առողջապահության նախարարությունը ոնց որ են որ 0-ից սկսել է փոխել այդ 0-ն ու ես այդ շատ եմ սիրում, որովհետև 0-ներով շատ գործեր ենք մենք սկսել Գյումրիում, այդ որ ասում ենք 0 ինսուլտի ծրագիր, այսօր 3-400-ած 0 սրտի ծրագիր, այսօր 1800-ած 0 պլաստիկ, սկսում թվերն ավելի խոսուն են։ Ու արդեն շատ լուրջ, դա բայց շատ պարտություններ են ունենում։ Մենք լավ պատկերացնում եմ, որ հունվարի 1-ից մեր քաղաքացիները ունենալով այդ հնարավորությունը համ լավ, համ իր նոր սկսվող բարդ կողմը, մենք պետք է ախտահարենք մեր ամբողջ ուրեմն մասնագետներով, մեր ամբողջ կոլեկտիվով մենք պատրաստվել ենք ու պատրաստվում ենք 24 ժամյա ռեժիմով աշխատենք, որ կարողանանք այդ ծրագիրը իրականացնենք, քանի որ դա իմ նաև այդ տարիների, այդ 2008 թվականին առաջի անգամ եմ շփվել, երբ որ ծրագրի մեջ այդ դրույթը մտցվել է առողջապահության զարգացման, անձամբ ներկա եմ եղել այդ խոսակցություններին եւ ասեմ ձեզ միանշանակ դա կարևորագույն բան է, երբ որ հիվանդը բժիշկը
չեն գործ ունենա բացարձակ ֆինանսների հետ։ Դա կորում է դրա իմաստը եւ հիվանդը որպես հիվանդ է գալիս չի մտածում այդ փողի մասին, բժիշկն էլ բուժում է, էլի չի մտածում այդ փողի մասին, հիվանդը կդա, հիվանդը քիչ կվճարի, հիվանդը չի վճարի, հիվանդը կգնա, ինչ պետք է լինի, այդ էլ ամբողջ հիվանդանոցի նաև բժիշկ-բուժարու հարաբերությունը ինքը պետք է պահեն ու դա ավելի ուշադիր լինեն, քանի որ մեր փոփոխության արդյունքում մենք պետք է ունենանք ավելի բարձր գնային առաջարկ, հա, այդ նախկին գործող առաջարկներից եւ դա բերելու է նաեւ բժշկի ավելի լավ աշխատանքի ու բուժարումների ավելի հանգիստ իրավիճակին։ Դա ամենակարևոր ծրագիրն է, որ ես կուզենայի, որ ինքը շուտ կայանար եւ մենք նպաստելու ենք այդ ամեն ինչին, անկախ այդ դժվարություններին, որոնք տեղի են ունենալու, մենք ազնիվ շիտակ այդ ամեն ինչը անելու ենք, շատ ծրագրեր ենք սկսել, շատ մարդ չի է պատկերացրել, չեն էլ հավատացել, այստեղից 10 տարի առաջ որ ասեին Գյումրիում կարող է օրինակ, չգիտեմ, ինստիտուտի ծրագրով իրականացնեն, որ կարող է թերահավատորեն մոտենային։ Չէին էլ մտածի, այդ ժամանակ դեռևս սրդի մասին էին քիչ մտածում, որ կարող է սրդի վիրահատություն Գյումրիում արվի։ Բայց այսօր այս ամենը իրականություն է։ Այդ ամեն ինչը արդեն այնքան սովորական է դառել, որ հանգարց մի օր Գյումրիում այդ ծառայությունը ասի որ մի հատ սարքի, արդեն երկրորդ սարքի կարիքը կա, որ գիտեք սարքը աշխատելուց ունի ժամանակահատված, երբ պետք է փոխես իր տրուբկան կա այդ բանը, փոխելու ժամանակը ցավոք սրդի ավելի երկար է տևում, մինչև պատվիրում են գալիս այդ նախորոքե չես կարող, որովհետև ինքը եթե շուտ բերես կփչանա, էլի, որ բերես պահես, որ հենց նստի ինքը խնդիր ունի, այդ փոփոխությունը մի 15-20 օր տևում է, մենք միշտ այդ փոփոխության ժամանակ օգտվում ենք լորու մարզից, լորի մարզն է մեր մարզից է օգտվում, նայած ինչքան է տևում, այդ էտապում մենք հիվանդներին ուղղորդում ենք ու այդ էտապը նույնիսկ արդեն դժգոհություն է առաջացնում, եթե նախկինում ոչ մի վիրահատություն չի եղել, պատկերացրեք հիմա 1800-ի պարագայում արդեն երևացող է, որ օրը 2-3 միջամտություններ կա ու հանգարց այդ բաժանմունքի այդ սարքը փոփոխության այդ կարիքով դրա համար մտածում ենք նաև այդ խոշոր հիմնարկները, տեսեք, մենք 2 MRT ունենք, 2 KT ունենք, այսօր մտածում ենք այ մի KT-ի կակրած տրուբկեն փոխելու ժամանակն է, կանգնեցրել ենք, SMR-ջուտ ենք անում, մեկը աշխատում, այսինքն այդ բանը ընդհանրապես չի զգացվել, բայց սրդինը հələ զգացվում է, ասեմ ձեզ թանկարժեք սարքավորումներ են նախարարության հետ, բայց մենք ոնց որ թե կարողանում ենք իրականացնել։ Մյուսը շատ կարևոր իմ համար ծրագիր էր, որը ուզում եմ նշեմ, ու մեր բնակչությունը գիտենա, մեր դիալիզի հիվանդների հետ է կապված մենք վերջի տարիներին արդեն սարքավորումների հնամաշ լինելով, հնարավորություն չունենալով քիչ-քիչ փոխելով հասել ենք մի հատ էտապում, որ մեծ բարդություններ էր առաջացնում, իսկ դիալիզը գիտեք դա պետության կարևորագույն բայրից է, որտեղ ինքը միջամտում է եւ ամբողջությամբ անվճար այդ բեռը վերցրած տանում է։ Այսօր մրցույթներ են արվել առողջապահության նախարարությունը միանշանակ Գյումրիի համար ստեղծի ամբողջությամբ փոխի 16 սարքը, իսկ հետագայում ծրագիր կա, որ մինչև 30 ուրեմն սարք Գյումրին կունենա, դա կլինի մի հատ հրաշք սպասարկում հնարավորություն մեր այդ ծանր հիվանդներին եւ կյանքը երկարացնել եւ գիտեք այսօր արդեն է երկարացել այդ հնարավորությունը, թե նախկինում մենք ունեինք շատ քիչ հիվանդներ, դեռ Սամարիտերի միացման ժամանակ մոտ 45-50 հիվանդի մասին էր խոսքը, այսօր 85-100 հիվանդ, այսինքն կյանքի որակի երկարացումը բանը բերում է նաև, որ մինչև ավելի զարգացումը, մինչև իմպլանտացիան կարողանան անել երիկամային, այդ ժամանակ արդեն այդ հիվանդների քանակը եւս նորից կարող է նվազի, բայց այս этаպում իհարկե կարող եմ ասեմ, որ շատ կարևոր է ծրագրի իրականացնելը, որը եւս 26 թվականին կիրականացվի եւ մի շարք բարեփոխումներ կլինեն որակական սպասարկման ոլորտի, որտեղ մենք կտեսնենք նաեւ կամաց-կամաց այն պանջ
բուժառուների կողմից, գիտեք, կարող է 10 տարի առաջ այդ պահանջները նրանք չցուցաբերեին, չուզենային այդ ուշադրությունը, դրա կարիքը չունենան, այսօր ուրիշ պահանջներ են, ուրիշ հնարավորություններ են եւ մենք պետք է ժամանակի հետ արագ փոփոխվենք եւ Գյումրի բժշկական կենտրոնը լինելով միակ ինքը պետք է նաեւ այդ առումով պատկերացնի, որ իր վրա մեծ ծանր բեռ է, որ եթե չկարողանա այդ գոյացնի այդ բուժառուներին, այդ բուժառուները մեկ է այսօր կունենան հնարավորություն օգտվել նաև ոչ սպասարկումով եւ Երևանյան կլինիկաներում մենք պետք է ունենանք համարժեք մեր այդ ապահովագրական ընկերությունները բոլոր պայմանները ինչու ենք մենք լաբորատոր այդ փոփոխությունն իրականացնել, որ վաղը վստահեն ունենալով լավ լաբորատորիա, լավ սարքավորում մասնագետներ կարողանան վստահեն մեր հետ պայմանագիր կնքեն, առավել եւս առողջապահության նախարարությունը չի կնքի այդ պայմանագիրը։ Ինքը անցնում է նոր գործընթացի հիմնովին լիցենզավորման, բժիշկների լիցենզավորման, դա մի մեծ գործընթաց է, որը կարող է մի տևական ժամանակ տևի, բայց վերջնական արդյունքը կլինի շատ լավ։ Բժիշկ Իսահակյան, քանի որ ինձ արդեն հուշում եմ, որ մեր ժամանակը վաղուց սպառվել է, ես իմ կողմից ուզում եմ մաղթել, որ 26 թվականին իրականացվելիք բոլոր այդ ծրագրերը կյանքի կոչվեն։ Այո։ Այդ դժվար պարտականությունը, որը դրված է Գյումրի բժշկական կենտրոնի վրա, պատվով վստահ եմ կհաղթահարեք։ Անպայման։ Եվ շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Մենք ենք շնորհակալ։ Մշտապես ես ասեմ, որ այ ձեր ստուդիան պայելով ինֆորմացիան տալով ճիշտ բերում է նրան, որ շատ մարդ հետաքրքրվում գալիս է հարցեր ավելի դրական լուծում են ստանում, այնպես որ շատ կարևոր գործ եք անում, շնորհակալ եմ։ Մենք էլ ենք շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, իսկ ես ձեզ հիշեցնեմ, որ այսօր Մեդինֆոյի տաղավարում հյուրընկալել էին Գյումրի բժշկական կենտրոնի տնօրեն Արմեն Իսահակյանին։ Դե ինչ, եղեք իրազեկ եւ ամենակարևորը՝ առողջ։ Մեդինֆոն եթերում կհանդիպենք։